Hanen hor, je wort wo, je wort grün, serpo, amen. Tartsial, abril 24-se. Abril 24-se, mer jogovurti gyanki oratsuitsin vra, Sovoragan orma çe, çe yegats, yev çi gırnar ıllal. Abril 24-ը 1915-ին Օսմանյան թուրք պետության կողմէ ծրագրված ու կործադրված մեր ժողովրդին թեմ ցեղասպանությունը հիշեցնող թվագամն է և մեր ժողովրդին համար խորհրդանիշ է հայոց ցեղասպանության։ Աբրիլ 24-ը իր մեջ նաև կփոխանթագե ու կմարմնացնե միաժամանակ մեր ժողովրդի բանչադիրական կամքը և անխորդակելի հավատքը։ Ահա թե ինչու սովորական օրը չէ այս օրը, խորհուրդ մնե մեր կյանքը իմաստավորող, պատկան մնե մեր կյանքին ուղղություն ու նպատակ տվող։ Աբրիլ 24-ի խորհրդով է շաղախված յուրաքանչյուր հայուն և ոչ հայության կյանքը։ Աբրիլ 24-ի պատկամով է թրծված յուրաքանչյուր հայուն և ոչ հայության կյանքի քոյության պայքարը։ 105 տարիներ մեզ կհերացնեն այդ ահավոր թվականեն, սակայն անցնող 105 տարիները ոչ մեկ ձևով գրծած են ըստ վերը ցկել մեր ժողովրդի հավաքական հիշողության ու հավաքական վճռագամության վրա։ Որքան ժամանակ անցնի, 105 տարիներ կամ 1005 տարիներ և ավելին, մեր ժողովուրդը ոչ միայն պիտի հիշե 1915 թվականը իր ահավոր ցեղասպանությամբ, այլ իր իրավունքները պիտի պահանջե ցեղասպանեն և ամբողջ աշխարհեն։ Եվ պաստորեն, որքան ժամանակները մեզ կհերացնեն 1915 թվականեն, մեր ժողովրդի իրավունքներու հետապնդումը նոր նվաճաններ կարձանագրե, նոր հաջողություններ ձեռք կցկե, և պաստերը վկայություն են այս ուղղությամբ։ Ներկա աշխարհի համաճարակի բարդատրանքով այսօր մեր ժողովուրդը չի գրնար համախումբ ներկայությամբ իր հավաքական վճռագամությունը անգամ ևս արտահայտել, սակայն մեր ժողովուրդի զավակները ընկերային ցանցերու ճամփով, մոմավարությամբ զանգակներ հնչեցնելով և այլ ձևերով անգամ ևս հիշեցին ու աշխարհին հիշեցուցին, թե անպատիժ մնացած ցեղասպանություն մգա
Եվ այս ժողովուրդը արդարություն կբահանչի։ Սիրելի ժողովուրդ հայոց հսվիրս աշխարհի։ Հայ թադը հայ ժողովուրդին թադն է, քու թադն է ժողովուրդ հայոց։ Եվ հետևաբար հայ թադը մենք պիտի շարունակենք համահայկական մասշտաբով, համահայկական գործակցությամբ, համահայկական կամքով ու վճռականությամբ շարունակել։ Անգասկաց մոմավարությունը, ձագեբսակ զետեղելը, զանկակ ներզարնելը, սրբացյալ մեր նահատակներում բարեխոսության թիմելը, թասախոսություններ կազմակերպելը, քիրքեր հրադարակելը կարևոր են։ Սակայն այդ բոլորին առընթեր մեր ժողովրդի արդար իրավունքները պետք է քաղաքական ու իրավական հիմնավորումներով հետապնդել միջազգային շրջանակներեն ներս։ Պետք է ըլլալ իրաբաշտ ու կազմակերպ։ Դժբախտաբար այսօրվան աշխարհը իրավունքներեն հերույ է։ Այսօրվան աշխարհաքաղաքական պայմանները, աշխարհաքաղաքական թասավորումները հիմնված են ազգերու և քերպետություններու դանդեսական ու քաղաքական շահերու վրա։ Մարդկային իրավանց հռչակագիրը թշպախտապար թուղթի վրա մնացած է։ Ազգերու իրավունքները, աստվածադուր արդարությունը մարդկային կյանքի լուսանցքին վրա գտնվին։ Հետևաբար մեր մոտեցումը գշեշտեմ պետք է ըլլալ իրաբաշտ։ Մեր թադին աշմիականացումը, քաղաքականացումը իրավական հիմքերով աշխարհին առջև բարձելը հրամայական է։ Այսօրվան աշխարհին լեզվով, այսօրվան աշխարհին մոտեցումով մեր թադը պետք է ներկայացվի ներկահանրության և ազգերուն։ Մեր թադը իրավական հիմնավորումներով անհրաժեշտ է զետեղել ներկա աշխարհի աշխարհաքաղաքական պայմաններու, հարաբերություններու ու շահերու շրջակեցեն ներս։ Այս ուղղությամբ Հայաստանի իշխանությունը կարևոր թեր ունի կատարելիք, ինչպես նաև ըսպյուրքը իր կառույցներով։ Հաճախ հիշեցուցած եմ, որ Հայաստանի պետությունը որպես պետություն իր մոտեցումներով, իր շեշտավորումներով, իր մարդավարական ու ռազմավարական մոտեցումներով և ըսպյուրքը իրեն հատուկ մոտեցումներով, սակայն մեկում են համահունչ ներկա պայմաններուն և մյուս կողմ են ներթաշնակ կերպով պետք է աշխարհին ներկայացնենք մեր ժողովրդի արդար թադը։ Եգրտնեմ, մենք մեր թադ ունինք, այդ թադը Հայաստանին թադն է, մեր ազգին թադն է, մեր եկեղեցվո թադն է, յուրականչուր հայուն թադն է։
այս գիտակցությամբ եւ այս համսնարությամբ մենք պետք է շարունակենք վերանորոգ ոգիով եւ հավատքով մեր հադի հետապնդումը միջազգային շրջանակները ներս ընդարձակելով մեր բարեկամներու շրջանակը ծավալելով մեր քաղաքատիվանակիտական հարաբերությունները եւ միշտ շեշտը տնելով քաղաքական ու իրավական տարածքներում որովհետեւ մեր թադը միջազգային իրավունքի շրջակեցեն ներս առաջեշտ է որ ներկայացնենք Եվ ինչպես ասի ներկա աշխարհի քաղաքական դնդեսական պայմաններու լույսին տակ 105 տարիներ անցան այս տարիներու ընթացքին մեր ժողովուրդը երբեք չնահանջեց Ունեցանք դժվարություններ, ունեցանք խոչընդոտներ մեր դիմաց, սակայն երբեք չընգրկեցանք, չնահանջեցինք ու պիտի չնահանջենք, որքան էլ դժվար ըլլան մեր ժողովրդին դիմաց կանգնող պայմանները. 105 տարիներ մենք հիշեցինք այսօր եւս մեր հավաքական հիշողությունը պետք է թարմացնենք փոխանցելով մեր զավակներուն մեր ընտանիքներեն թբրոցներեն եկեղեցիներեն ներս թե 1915-ին մարդ կորոնավիրուսներուն գողմ է որոնք կոչվեցան թանատներ ենվերներ ուզեցին հայ ժողովուրդը թակաղի մեջ դնել Պատմությունը գտնվում է, թե իրենք թակաղի մեջ դրվեցան, և մեր ժողովուրդը մնաց ճակատապած ու հպարտ պատմության մեջ և աշխարհին դիմաց. Պետք է մեր ժողովուրդի զավակներուն հիշեցնել, թե 1915-ին Օսմանյան թուրք պետությունը ներկա թուրք պետության հայրերուն նախահայրերուն կողմ է պետական մասշտաբով ծրագրված փորձը կատարվեցավ Հայաստանը չնչելու աշխարհի քարտեզեն եւ հայ ժողովուրդը ազգերու համայնքեն չարաչար սխալեցավ Թուրքիան այսօր Հայաստանը գանկուն է անգախ է հզոր է եւ ավելի բիդասորանա շնորհի մեր ժողովրդի հավաքական գանկին ու հանցնարության այսօր Հայ ժողովուրդը ներկա է համաշխարհային մագարտակի վրա։ Եվ այս ժողովուրդի ներկայությունը ամենտեղ ստեղծագործ ներկայություն է, շինարար ներկայություն է։ Այսօր մենք պետք է նաև հիշեցնենք մեր շրջապատին, թե մեր ժողովուրդին
Դեմ կորզատրված ցեասպանությունը Թագավին գմնա ամբադիշ Մենք պետք է հիշեցնենք Գգրկնեմ իրավական ու քաղաքական հիմնավորումներով ու մոդեցումներով Քերեր ժողովուրդը արդարություն կպահանջի Մեր ժողովուրդը միայն ցեղասպանության թատաբարդումը չի պահանջեր Այլ կպահանջի հադուցում կպահանջի մեր հողերու վերաթարց Մենք իրավազրկված ժողովուրդ ենք Մեր բավենական հողերեն արդաքսված ժողովուրդ ենք Մենք չենք կնար Արևմտյան Հայաստանը Եվ Գիլիկյան Պատմության փոշիներուն դակ ծածկված վահել Մենք վահանչադեր ենք Պետք է հիշեցնենք այսօրվան աշխարհին թե հայ ժողովրդին թեմ խորզատրված ցեղասպանությունը կշարունակվի ցեղասպանությունը կշարունակվի երբ ներկա Թուրքիան կրաված կպահե մեր ազարավոր վանքերը եկեղեցիները ազգաբատ կանգալվածները ցեղասպանությունը կշարունակվի երբ ներկա Թուրքիան մեր գալվածներուն գարուցներուն նկարակիրը ինքնությունը կփոխե եւ ամեն տեսակ հայկական հետք Գիրգյոյ եւ Արևմտյան Հայաստանի մեջ զանազան սևերով կփորձե չնչել Ուր է ՅՈՒՆԵՍԿՕ-ն Ուր է միջազգային գարձիկը Ուր է միջազգային թատերանները Իդես հոգևոր ու մշակութային պատմական գարուցներու քանդումին Ցեղասպանությունը կշարունակվի Եվ Թուրքիան պետական ազդու միջոցներով կշարունակե իր հագահայ Եվ ուրացումի քաղաքականությունը Այս կացության դիմաց մեր ժողովուրդը Հայաստան եւս փիղ չեն գրնար իրավունք չունինք լուրը ու անդարբեր մնալու մենք իրավազրկված ժողովուրդ ենք մեծ իդան ընկիլիո կաթողիկոսությունը ինք իրավազրկված է իր պատմական հողերեն Գալվածներեն դուրս դրված է Սա պատմության էջերուն չի պատկանի միայն Պահանջադրությունը մեր ժողովրդին համար լոզունգ չէ Պահանջադրությունը ամենօրյա դակտաբ է ամենօրյա ապրում է ամենօրյա ցկտում է Եվ չենք կնար մենք մեր պահանջադրությունը պատմության էջերուն հանձնել 105 տարիներ մենք պահանջեցինք այսօր եւս եւ միշտ պիտի պահանջենք Թուրքիային մենք ոչ մեկ ցավակցություն կպահանջենք Թուրքիային Ոչ մեկ եկոսություն, ոչ մեկ մոդեցում,
Algban Chenk Artarutyun Michaskayin Orenkin Amatsayn Tserasvanutyan Barakayin Voch mian Tserasvanu Artarutyan Adyana petke nergayana Voch mian Tserasvanutyuna petke tadavardvi Ayl hadutsum petke drvi zohin Սա իմ գարձիկս չէ, սիրելիներ, միջազգային օրենքը այսպես կսե, եւ միջազգային օրենքը ըստ ռակո պետությունները իրենք պատասխանատու պետք է լան, եւ ամբողջ ազգը հնաչնչելու ծրագիր մշակված ու կորզատրված է բեդության մգողմ է։ Եվ այդ բեդությունը այսօր գուրանա իր նախորդներում կորզած ոչիրը եր ցեղասվանությունը միջազգային օրենքին համացայն ոչիրը մարդկության դեմ եւ հետեւաբար Abri 24-ի այս արաբոդուն Մեծիդանն գիլիգյո Կաթողիկոսության մայրավանքեն Գոչ կուղեմ մեր ժողովրդի փոլոր զավակներուն Վերանորոգելու մեր բանչադիրական հավատքը Գամքը վճռագամությունը ու հանցնարությունը եւ այս ոգիով շարնագելու մեր բայկարը հավաքական բայկարը հայության ի խնդիր մեր անիրավված բռնապարված իրավունքներու վերադիրացման աժմ եւ միշտ եւ ավիդյանս համիդենից ամեն